Ամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շնորհակալություն, հարգելի պարոն նախագահ, սիրելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Հայոց պատմությունը ունի բազմաթիվ դեպքեր եւ իրադարձություններ, որոնցից շատերը ցավոք մեզ համար ողբերգական նշանակություն եւ հետեւանքներ են ունեցել։ Պատմական փաստերը ջնջել, խմբագրել կամ վերախմբագրել, շարադրել կամ վերաշարադրել հնարավոր չէ այն պատճառով եւ տրամաբանությամբ, որ դրանք անցյալում են կատարվել, դրանք իրողություններ են եւ այլևս իրողություն դարձած փաստեր են։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, դուք հրաշալի հասկանում եւ գիտակցում եք, որ այս տարածաշրջանում պետության զարգացման համար պետք է կառավարել եւ ստեղծել որոշակի հարաբերություններ հարևան եւ ոչ բարեկամ երկրների հետ։ Դուք հրաշալի հասկանում եք, որ հարաբերությունների կարգավորում որոշ երկրների հետ բոլորովին չի նշանակում եղբայրություն, առնվազն նշանակում է կառավարել հնարավոր ճշտամանքը։ Ինչու այն պարզ պատճառով, որովհետև մենք ամեն երեկո եւ ամեն առավոտ դիմավորում ենք մայրամուտը եւ լուսաբացը այս տարածաշրջանում, որտեղ մեր հարևանները մնում են նույն հարևանները։ Դուք հրաշալի հասկանում եք, որ այսօրվա ստեղծված իրավիճակում օբյեկտիվ իրականությունը պայմանավորող բազմաթիվ գործոններ կան, որոնց մասին պետք չէ խոսել կամ այս պահին առնվազն նպատակահարմար չէ այդ մասին խոսելը։ Ավելին, երբ որ խոսում ենք Հայաստան եւ Թուրքիա հարաբերությունների կարգավորման մասին, դուք անընդհատ մեղադրական ճառեր կամ կոչեր եք հնչեցնում մեր մասին։ Այն պարագայում, երբ ձեր երկուսի քաղաքական ուժերի ղեկավարների կառավարության ժամանակ էլ դուք փորձել եք որոշակի քայլել կատարել այս ուղղությամբ։ ՎԿ ֆուտբոլային դիվանագիտությունը, ՎԿ Ռոբերտ Քոչյանի նամակը Էրդողանին եւ ՎԿ այն փաստը, թե ինչպես մի գիշերվա ընթացքում ֆուտբոլի ազգային հավաքականի շապիկների վրայից վերացան Արարատ լեռան նկարները։ Ուրեմն, թե ինչպիսի վերաբերմունք ունի կառավարող ուժը ցեղասպանությունների եւ առհասարակ արտաքին աշխարհում ցեղասպանությունների կարխալգենման դեմ խոսելու վերաբերյալ, մենք հստակ արձանագրել ենք կառավարության 21 եւ 26 թվականների ծրագրում։ Խնդրանքս եւ հորդորս բոլորին, եկեք չփորձենք հերքել անհերքելին եւ եւս մի խնդրանք, մի հակադրեք պետության շահը ազգային շահին։